Շնորհակալ եմ, պարոն Մինասյան, ես կարճ ներկայացնեմ մարկավիճակը։ Ըստ էության 2015 թվականի սահմանադրական փոփոխություններով Հայաստանի Հանրապետությունում քիսանախագահական կառավարման ձևը փոխանվել է խորհրդարանական կառավարման ձևի, սակայն սահմանադրության բարգա կարգավորումները, մասնավորապես օրենքի դիր, գործադիր և դատական իշխանությունների փոխզսման և հակակշռման մեխանիզմները գործնականում չեն գործում, հա, չեն կամ եւ ըստ էության ունենք իրավիճակ, երբ որ վարչապետի եւ իշխող քաղաքական թիմի փոխզսման մեխանիզմ, որպես այդպիսին գործուն փոխզսման մեխանիզմ, գրեթե չկա։ Ես հիմա չեմ ուզում կրկնեմ այն, ինչ որ գրատացած եմ, որ խորհրդի անդամները ծանոթացել են դրան, կամ խորհրդանշական։ Եվ ավելին, Հանրապետության նախագահի ընտրությամբ ստացել ենք մի իրավիճակ, որտեղ խորհրդարանական մեծամասնությունը նշանակում է իր համար ընդունելի և ցանկալի անձին, որը բնականաբար քաղաքական կամք ռիսկ կա այդպիսի իրավիճակի, որ քաղաքական կամք չունենա որևէ կերպ հակակշռելու կամ փոխզսպելու իրեն նշանակած ուժի, դեմս ազգային ժողովի մեծամասնության և գործադիր իշխանության։ Եվ ես ուզում եմ, թե խորհրդի անդամների համար դա ակնհայտ է, բայց ավելի լայն հասարակության համար ասեմ, որ խորհրդարանական հանրապետության առանձնահատկությունը հիմնականում նախագահական, կիսանախագահական ձայնն է, որ խորհրդարանական հանրապետությունում գործադիր իշխանությունը ձևավորվում է ազգային ժողովի կողմից, գործադիրի ղեկավարը վարչապետն է, և այն ձևավորվում է օրենսդրի կողմից, ի տարբերություն նախագահական, կիսանախագահականի, որտեղ գործադիրի ղեկավարը նախագահն է, և նախագահն ու օրենսդիրը տարբեր ընտրություններով են ընտրվում։ Մենք ունենք իրավիճակ, որովհետև օրենսդիրի մեծամասնությունը ըստ էության նույն քաղաքական ուժից կամ կոալիցիայից է, ինչ որ գործադիր իշխանությունը։ Իրականության մեջ փոխզսպումների և հակակշռների բաժանարար գիծն անցնում է գործող սահմանադրության, ոչ թե ազգային ժողովի և կառավարության, այլ խորհրդարանական մեծամասնության և դրանց կախման մեջ չգտնվող ուժերի, օրինակ ԱԺ փոքրամասնության դիմության միջոցով։ Մյուս կողմից փոխզսպումների և հակակշռների մեխանիզմի այլ դրսևորում է Հանրապետության նախագահ և իշխող ուժի հակակշռումը, բայց եթե գործող սահմանադրությամբ ընդդիմադիր խմբակցություններն ուղղակիորեն հնարավորություն է տվել հակակշռել իշխանությանը որակյալ մեծամասնությամբ ընտրվող պաշտոնատար անձանց ընտրությունների միջոցով, այդ մեխանիզմը ըստ էության չի գործում, եթե իշխող ուժը խորհրդարանում ունենում է որակյալ մեծամասնություն։ Անգամ իշխող ուժի կողմից որակյալ մեծամասնություն չունենալու դեպքում, անկախ մարմինների ղեկավար պաշտոններում կարողանան նշանակվել միմիայն այն թեկնածուները, որոնք կունենան նաև խորհրդարանական մեծամասնության աջակցությունը։ Այսինքն, անկախ մարմիններում որևիցե մեկը չի կարող նշանակվել ղեկավար մարմնի, ով որ չունի խորհրդարանական մեծամասնության կամ իշխող քաղաքական ուժի աջակցությունը։ Այլ կերպ ասած, դատական, ընտրական ու անկախ սահմանադրական այլ մարմինների ղեկավար պաշտոնների գործող կարգավորումներով կարող են նշանակվել բացառությամբ այնպիսի անձինք, որոնք ունեն քաղաքական մեծամասնության աջակցությունը։ Այս իրավիճակում բնականաբար առաջանում է ռիսկ, որ խորհրդարանական մեծամասնությունը դատական, ընտրական, հակակոռուպցիոն ու այլ անկախ մարմիններում ղեկավար պաշտոնների կնշանակի այնպիսի անձանց, որոնք չեն իրականացնի իր աջակցությունը վայելող ու նույն քաղաքական թիմից ձևավորված գործադիր իշխանությանը, ուրեմն պատշաճ հակակշռում։ Միաժամանակ, քանի դեռ Հանրապետության նախագահն անգամ այդ նվազագույն բովանդակային լիազորությունները չունի, նրա լիազորությունները կրում են բացառապես ֆորմալ բնույթ, որտեղ փաստացի չկա բովանդակություն, ըստ էության Հանրապետության նախագահն այս իրավիճակում ևս չի կարող պատշաճ հակակշիռ լինել։ Ուրեմն, դատական, ընտրական, սահմանադրական այլ մարմինների ղեկավար պաշտոնների գործադիր իշխող քաղաքական թիմից անկախությունն ապահովելու ու միաժամանակ Հանրապետության նախագահի սահմանադրության ապահովումը հետևելու իրական գործառույթները տալու նվազագույն մեխանիզմը հենց նախագահին այդ մարմինների ձևավորման իրական մասնակցության ապահովումն է։ Ես փորձեմ մեկ րոպեում ավարտեմ։
Ըստ էության նախագահի այդ մեխանիզմ, այսինքն եթե նախագահին տալիս ենք իրական մասնակցություն այդ անկախ մարմինների ձևավորմանը, ապա դա նաև պետք է ենթադրի, որ նախագահն չի կարող ընտրվել ազգային ժողովի կողմից։ Դա ենթադրում է, որ նախագահն պետք է օժտված լինի կամ առաջնային մանդատով եւ ընտրվի համաժողովրդական քվեարկությամբ, կամ միգուցե ընտրվի ինչ-որ միջանկյալ միջոցով։ Դա կարող է այնպիսի մոդել լինել, ինչպիսին գործում է Վրաստանում, որտեղ ձևավորվում է ընտրիչների ինչ-որ մեծ ներկայացական խումբ։ Իմիջիայլոց նման մոդել նաև նախատեսված էր 15 թվականի սահմանադրական փոփոխությունների ուրեմն հայցը, բայց հետո սահմանադրության նախագծի մեջ բացարձակապես այլ բան չի կարող ձևավորվի կողմից։ Միաժամանակ ես ասեմ, որ քանի որ նախագահի կարգավիճակը կբարձրանա, նախագահի լեգիտիմությունը կբարձրանա, եւ շատերի մոտ հարց է առաջանում, որ միգուցե սրանով ռիսկեր բացվեն, որ նախագահան փորձի ոտքցել վարչապետի հետ, փորձի մրցակցել վարչապետի հետ եւ դա հանգեցնի ինչ-որ ճգնաժամների։ Մենք ըստ էության առաջարկել ենք, որ Իոաննիսյան ջան, քանի որ պարոն Սարգսյանը հնարավորություն ունի, ես 15 վայրկյանից ավարտում եմ։ Մենք ըստ էության առաջարկել ենք, որ հստակ սահմանվի, որ հանրապետության նախագահան գործադիր իշխանությանը հատուկ գործառույթներ ընդհանրապես չի ունենում։ Այսինքն նույնիսկ այնպիսի գործառույթներ, որոնք գործող սահմանադրությամբ ամրագրված են, ինչպիսին են կառավարության անդամների նշանակումը, ինչպիսին են ուրեմն բարձրաստիճան զինվորականների կամ դիվանագետների նշանակումը, նույնիսկ այդպիսի գործառույթներ չի ունենում եւ հստակ սահմանվում է, որ գործադիր իշխանությանը հատուկ գործառույթները իրականացնում է գործադիր իշխանությունը, որը ղեկավարվում է վարչապետի կողմից։ Եվ այս առումով դուրս է գալիս այն ռիսկը, որ նախագահան կարող է փորձել գործադիր իշխանության տիրույթ մտնել եւ ստեղծության ճգնաժամներ ստեղծել։ Մնացածը փորձեմ հարցերով, շնորհակալություն։